գրեվցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Տեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի ազգային ժողովի նիստը։ Քյարքունիքի մարզի սահմանային հատվածը փոխհարացություն տեղի ունեցել է, հայկական կողմը դժվարացներ չունի։ Բաքուն Արցախյան հարցով համաշխարհային հանրությանը մարտահրավերն է դելու ռիսկի գտիմ է։ Մակրոն Էրդողանի հետ կքննարկի Արցախի հարցը։ Վանի Քյուր փնարքավարի քարանցավի ժայռապատկերները ուսումնասիրվին։ Ակուրի աղրեի մեջ ոսկի և արծաթի բաշարներ հայտնաբերած են։ Ձունգի եկա անգերեզման հայերու հավիտենական գոթողի առջև։ Հունիսի 10-ին Արեմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանի գլխավորությամբ դեղի ունեցավ խորհրդարանի հերթական նիստը։ Նիստին մասնակցեցան Արեմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներ, Ամերիկա Միացյալ Նահանգներեն, Սուրիայեն, Արգենտինայեն, Արցախեն, Արևելյան Հայաստանեն և այլ երկիրները։ Պատգամավորները քննարկեցին ընթացիկ կազմակերպչական հարցեր տարածաշրջանի մեջ տիրող քաղաքական իրավիճակը։ Ինչպես նաև քննարկել հունիսի 9-ին առցանց կազմակերպած ծեր հարցերը, մեր պատասխանները, Արեմտյան Հայաստան խորաքիրով կոնֆերանսի արդյունքները։ Ադրբեջանի զինված ուժերը հունիսի 10-ին Հայաստանի Հանրապետության Քյաղարքունիքի մարզի սահմանային հատվածը հերթական անգամ փորձեր են ինժեներական աշխատանքներ իրականացնել։ Հայկական զինյալ ուժերու ստորաբաժանումները թիմեր են հագած նման գործողություններու, ստիպելով դադարեցնել աշխատանքները, որուն ի պատասխան ադրբեջանական կողմը գրակփացեր է հայկական թիրքերու ուղղությամբ։ Հայ թիրքաբահները թիմեր են պատասխան գործողություններում։ Հայկական կողմը փոխհրաձգության արդյունքին դժողներ չգան։ Արմենպրեսին այս մասին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն։ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովը ըստ էության հաստատեց Ռուսաստանի թիրքորոշումը։ Մոսկվան գաճակցի ԵԱՀԳ Մինսկի խումբի չանկերուն, որ օրագարկին ընդգրկված է Արցախի գարկավիճակի ապակավորոշման հարցը։ Ռուսաստանը գործե Մինսկի խումբի ծավալչապով։ Այս մասին news.am-ի տեղտակիցի հետ զրույցի ժամանակ ասաց ռուս քաղաքագետ, մերձավոր արևելքի և Կովկասի երկիրներու խնդիրներու փորձագետ Ստանիսլավ Դարասովը։ Բաքուն գգարձե, որ հակամարտությունը ավարտված է և որ այժմ անհրաժեշտ է լուծել ոչ թե գարկավիճակի, այլ Արցախի տարածքին ռուս խաղաղապահներու ժամանակավոր մնալու հարցը։ Սակայն Բաքուի այս թիրքորոշումը համաշխարհային հանրության գոմե աջակցություն չի գտներ, և Ադրբեջանը համաշխարհային հանրությանը մարտահրավերն է դելու ռիսկի գտիմ է Սավան։ Անոր խոսքով ամեն ինչ կհուշե, որ Ամերիկա Միացյալ Նահանգները, Ֆրանսիան ու Ռուսաստանը, որպես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահ երկիրներ, առաքելություն կպատրաստեն դարաշրջան։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ասաց է, թե Արցախի գարկավիճակի հարցը պետք է համաձայնեցնել ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու մասնակցությամբ, սակայն այս պայթերությամբ պետք է շեշտը դնել դարաշրջանի խաղաղ կյանքի վերադարձի վրա։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարած է, որ նախադեսած է քննարկել Արցախի հարցը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ Բրյուսելի մեջ կայանալիք հանդիպմանը։ Հունիսի 14-ին Բելգիայի մայրաքաղաքի մեջ տեղի ունենա ՆԱՏՕ-ի քաղաքատնաժողովը։ Մենք կխոսենք Սուրիայի, Լիբիայի, Արցախի և Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանային հակամարտության մասին, ասաց Մակրոնը Փարիզի մեջ կայացած մամուլի ասուլիսին։ Արեմտյան Հայաստանի Վան նահանգի Քյուր փնարքավարին մեջ գտնվող Փութքարանցավներու ժայռապատկերները ուսումնասիրելու նպատակով գիտնականները աշխատանքներ կկատարեն։ Վանի 100-ամյակի համալսարանի քրականության ֆակուլտետի հնագիտության ամբիոնի վարիչ պրոֆեսոր դոկտոր Ռաֆետ Չավուշօղլուի գլխավորած հնեապաններու խումբը ուղևորված է Թեբի Բաշետի գիրճը, որու երկարությունը 7 կիլոմետր է։ Սկսելով ուսումնասիրությունը, խումբի մասնակետները անդրադարձած են ներգով ներգված արևի, լեռնային այծի, եղջերու, մարդու աստվածուհի խորհրդանիշով և տարբեր գերբարներով ժայռապատկերներում։ Հետագա ուսումնասիրությունը կբարձե, թե որ ժամանակահատվածին կպատկանին պատկերները։ Նշելով, որ ժայռապատկերները նման են ավելի վաղ Բաղեշի Ադիլջև ասքավարին մեջ հայտնաբերված պատկերներուն, Չավուշօղլուն ասաց է, «Մենք կկարծենք, որ անոնք կադարված են պաշտամունքային նպատակներով. Գտեսնենք, որ այդ պատկերները չեն թվակրված նեոլիթյան ժամանակաշրջանին, գենթադրենք, որ անոնք կադարված են վաղ բրոնզե թարերուն, մենք կբացահայտենք ճիշտ թվակրումը հետազոտության վերջը»։ Արեմտյան Հայաստանի աղրե Ակուրի նահանգի Մոլակարաքյուղին մեջ Գոզակ Գոլդհանք արդյունաբերական ընկերությունը 1.2 միլիարդ դոլար շուկայական արժեքով ոսկի և 2.8 միլիոն դոլար քնահատվող արծաթի բաշարներ հայտնաբերած է։ Հայտնաբերված ոսկի քանակը կգազմե 20 տոննա, իսկ արծաթը 3.5 տոննա։
Հանքավայրին մեջ, որտեղ ձեռնարկատիրոջ մասնակցությամբ կկառուցվի վերամշակման արդատրամաս, ամենայն հավանականությամբ ոսկի առաջին ցուլումը կկատարվի 2022 թվականի վերջին երամսյակին։ Ձեռնարկության մեջ, որտեղ ուղագի պիտի աշխատին 500 մարդ, կենթադրվի, որ կողմնակի զբաղվածություն կունենա 2300 մարդ։ Օսմանյան Թուրքիայի Թաշնագից և Հայերու Թեմիրակորձված ցեղասպանությանը մեղսագից Գերմանիայի որոշ գործիչներ, ականատեսը լալով սեփական փնորանին մեջ, Հայերու փնաչնչման զարհուրելի դեսարաններուն անհնարին չանքեր գործադրեցին հայության սպան թգասեցնելու համար։ Այդ գործիչները ներ Արմին Վեգները, ով առաջին աշխարհամարտի դարիներուն որպես գերմանական սանիտարական ծառայության սպագծարայեր միջակետքին։ Ձարայության ընթացքին անդեսելով թուրքական իշխանություններու սպառնալիքներն ու հարուցած արգելքները, բայուսակի մեջ բժշկական միջոցներու դակ բահած լուսանգարչական գործիքով կարողացած է ժապավենի վրա վերցնել պատկերներ հայերու գոտորածներու, հույծվածու մեռնող կախտականներու, մահվան ճամփաներու դեսարաններով։ Նպատակ ունենալով հրավիրել Գերմանիայի հանրության ուշադրությանը անսանցորեն կատարվող բարբարոսություններու վրա, շատ ազնիվ բուժակը սպան այդ լուսանգարներու մեկ մասը ուղարկած է գերմանական մամուլին, հանրային գործիչներուն, սակայն գերմանական իշխանությունները կխոչընդոտեն անոնց հրապարակմանը։ Ավելին 1918 թվականին Արիասիրտ գերմանորդին կսերբակալվի, վճիրը վերադարձնել իր երկիր, իսկ անոր կատարած ավելի քան 2000 լուսանգարներու մեծ մասը բռնակրաված և ոչնչացված են։ Այնուհետև բուժագին գաղաչողվի որոշ լուսանգարներու ապակի նեգատիվ ներկոդի մեջ պահած դուրս բերել հայակեր Բորենիներ ու Գայսրութենեն։ Ամբողջական հոդվածը հասանելի է Արմենպրեսի գայքի այսօրվա համարին։ Այսօրվա համար նախատեսած էին քայսկանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վարդան Արամյանի կատարողությամբ «Մենք պետք է գրվենք» ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։